Ֆորտունայի եթում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարևձեզ։ Եվ այսպես լուրում արսպետամ սկսվել են ստորաբաժանումների տարեկան հաշվետվությունները, ինչ արվել 2016-ին, ինչպես են աշխատել վարչություններն ու բաժինները, զեկուցում են մարզի ղեկավարին։ Առաջին հաշվետվությունները ներկայացվել աշխատակազմի կառավարման և քարտուղարության բաժինների կողմից։ Ինչպես աշխատել Լոռու Մարզպետանի քարտուղարության բաժինը 2016-ին, Մարզպետանի ստորաբաժանումներից առաջինը, որը ներկայացավ տարեկան հաշվետվությամբ, բաժնի պետը նախ իր գործառույթները ներկայացրեց։ Մարզպետանի փաստաթղթաշրջանառությունից միջև Մարզպետի մոտ կայացած խորհրդակցությունների, ինչպես նաև մարզի խորհրդի նիստերի արձանագրման, հանձնարականների առաքման, ըստ հասցեատերերի, տրված հանձնարականների կատարման նկատմամբ վերահսկողության մասին խոսեց։ Բաժնի պետն անդրադարձավ նաև աշխատակազմի ծրագրատեխնիկական ու համակարգչային տեխնիկական սպասարկման աշխատանքների իրականացմանը։ Հաշվետու ժամանակաշրջանում Ալբերի համակարգ է մուտքագրվել 4671 պաշտոնական գրություն, որից 1077-ը հսկողական գրություններ են, դրանց կատարմամբ վերահսկողություն իրականացվել է ապարատացրագրային և էլեկտրոնային եղանակներով, դրանցից 1031 հանձնարականին պատասխանվել է սահմանված կարգով ու ժամկետներով, մնացած հանձնարականների կատարումը ընթացքի մեջ է և վերահսկվում է, նշեց բաժնի պետը։ Հաշվետու ժամանակաշրջանում արցած համակարգով և արձերն եղանակով Մարզպետան մուտք է եղել 3547 դիմում, բողոք, առաջարկություն, տեղեկատվական հարցում, որոնցից 266-ը ստացել են նախագահի աշխատակազմից, ազգային ժողովից, կառավարությունից, նախարարություններից ու գերատեսչություններից, դրանք բոլորը վերցվել են հսկողության տակ, դիմումներին տրվել են համապատասխան ընթացք, ժամկետների ուշացումներ չեն արձանագրվել։ Քաղաքացիների ընդունելության կարգի պահանջների համաձայն էլ հաշվետու ժամանակաշրջանում իրականաց Լոռու Մարզպետի մոտ քաղաքացիների ընդունելություն։ 1975 քաղաքացի, 2015 թվականի 753-ի դիմաց, որոնց պարզաբանվել և մեթոդական և իրավախորհրդատվական աջակցություն է ցուցաբերվել, բացատրվել է նրանց իրավունքները, ուղղորդվել ըստ դիմումի բովանդակության տարբեր մարմիններ և գերատեսչություններ։ Նշված քաղաքացիներից թվով 361-ը 2015 թվականի 252-ի դիմաց գրանցվել են Մարզպետի մոտ ընդունելության, նրանց բացասած հարցերին տրվել համապատասխան պարզաբանումներ, ցուցաբերվել համապատասխան աջակցություն և օժանդակություն։ 2016 թվականի ընթացքում իրականացվել է Լոռու Մարզպետի մոտ կայացած թվով 31 խորհրդակցությունների, ինչպես նաև մարզի խորհրդի 4 նիստերի արձանագրում, հանձնարականների առաքում, ըստ հասցեատերերի, տրված հանձնարականների կատարման նկատմամբ վերահսկողություն։ Հաշվետվության ընթացքում նաև անելիքներից խոսվեց։ 2016 թվականի ընթացքում մեր կողմից նախատեսվել էր պլանավորվել և մասամբ իրականացվել մարզի համայնքների աշխատակազմերի հետ փոխհամագործակցության և աշխատակիցների հետ, հիմնականում աշխատակազմերի քարտուղարների մակարդակով դասընթացների կազմակերպում և անցկացում, այն իրականացվել է մասամբ, որի նպատակն էր գործավարության միասնական և գրագետ կազմակերպումը, օրենսդրության պահանջների միատեսակ պահպանումը։ Նշված գործառույթը ամբողջովին չի իրականացվել անցած տարվա ընթացքում, մարզի համայնքներում անցկացված թիմ ընտրությունների պատճառով, որի արդյունքում մոտ 80 համայնքներում և աշխատակազմերում տեղի ունեցան կադրային փոփոխություններ, աշխատակազմերի փոփոխություններ։ Նշված գործառույթի իրականացումը մեր կողմից պլանավորվում է ավարտել ազգային ժողովի ընտրություններից և աշխատակազմերի վերջնական ձևավորումից հետո։ 2016 թվականի ընթացքում քարտուղարության կողմից պլանավորվել ու մասամբ իրականացվել է մարզի համայնքների աշխատակազմերի հետ փոխհամագործակցության և աշխատակիցների հետ դասընթացների կազմակերպում և անցկացում, որի նպատակն էլ գործավարության միասնական ու գրագետ կազմակերպումն է։ Հաշվետվության ավարտին եղան նաև հարցեր, որոնց պատասխանները ևս պարզաբանվեցին։ Արթուն Ալբանդյանը հաշվետվությունը դրական գնահատեց, բաժնի կատարած աշխատանքներից էլ գոհ էր։ Մարզպետն Ալբանդյանն առանձնացրեց հատկապես այն, որ միակը լինելով հանրապետությունում այդ ձևաչափային հաշվետվությունն իր առջև առկա նպատակին հասնում է։ Սա չի կարող իր դրական ազդեցությունը չունենալ աշխատանքի վրա, որովհետև սա լրացուցիչ ավելացնում է աշխատողների պատասխանատվությունը։ Բոլոր աշխատողները իրենց գործառույթները սկսում են պատկերացնել 100%-ով, ծանրաբեռնվածությունը և պատասխանատվությունը նաև, և բնականաբար, քանի որ հաշվետվության ընթացքում մենք խոսում ենք ոչ միայն կատարված աշխատանքների մասին, այլ նաև անելիքների և բացթողումների, և հաշվետվությունների ընթացքում լինում են կոնկրետ հանձնարարականներ, հատկապես անելիքների վերաբերյալ, և դա իր դրական ազդեցությունը ընդհանուր աշխատանքի վրա, այդ առումով չի կարող չթողնել։
Մարզպետանի աշխատակազմի աշխատողների թվաքանակը համաձայն հաստիկացուցակի կազմում է 150 մարդ, որից 133-ը քաղցարայող և 8-ը պայմանագրային աշխատող։ Հաջորդ զեկույցն էլ պատկանում էր անձնակազմի կառավարման բաժնին։ Հաշվետու ժամանակաշրջանում Լոռու մարզպետանի աշխատակազմում առաջատար խմբի պաշտոններ զբաղեցնելու համար հայտարարվել է 3 մրցույթ, քաղաքացիական ծառայության պաշտոն է ստանձնել մրցույթի 6 հաղթող։ Կայթափուր պաշտոններ 7 նախորդ տարվա 1-ի փոխարեն։ Այն դրանք ընտանիքի կանանց իրավունքների պաշտպանության բաժին, առողջապահության բաժին, կրթության մշակույթի և սպորտի բաժնի պետի տեղակալ, նրա համար մրցույթը հայտարարված է փետրվարի 1-ի մրցույթը, տեսնենք ինչ կլինի։ Թիմի և ՀԳՄ հարցերով վարչության, ներքին աուդիտի բաժնի 2 մասնագետի և տեղեկատվության և հասարակության հետ կապերի բաժնի պետի Թափուր Ազգիտներ, այսինքն ընդհանուր 7 ունենք, նախորդ տարվա այս ժամանակ ունենք ընդամենը 1-ը։ 2016-ի ընթացքում անցկացվել 15 գլխավոր, 11 առաջատար ու 12 կրտսեր պաշտոնների ատեստավորում, 36 քաղաքացիական ծառայող անցել է վերապատրաստման, 2017-ին վերապատրաստման ենթակա 39 քաղցարայող, 13 քաղաքացիական ծառայողի շնորվել է դասային աստիճան, տարվա ընթացքում կարգապահական ուժեր չեն գրանցվել, նշում է բաժնի պետը։ Բաժնի պետը խոսեց նաև 2017-ի անելիքներից։ 2017-ի ընթացքում բաժնի կողմից նախատեսվում է անցկացնել աշխատակազմի քաղաքացիական ծառայողների աշխատանքային ծառայաբեռնվածության ուսումնասիրություն, իրականում կատարվող աշխատանքների ու պաշտոնագրով նախատեսված գործառույթների համադրում, առաջարկությունն էլ արժանանում է մարզի ղեկավարի հավանությանը։ Մարզպետն իր գոհունակությունը հայտնեց բաժնի գործունեության վերաբերյալ, աշխատանքներին առավել կատարելագործելու նպատակով նաև մի շարք հանձնարականներ տվեց։ Դուք լուր ինչ-որտեղ նաև աննկատ ձեր գործառույթը, ոչ ասեմ, որ բացեմ, որ աշխատանքի զգոնք նաև շնորհակալություն անձնակազմին, այդպես լուր, հաշտ, համերաշխ աշխատում։ Նմանատիպ հաշվետվություններով հանդես կգան նաև մարզպետանի այլ ստորաբաժանումները։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սեպտեմբեր ամսից Լոռու մարզում սկսվում է համընդհանուր ներառական կրթության ուսուցումը, մինչև նոր ուսումնական տարվա սկիզբը կրթության ազգային ինստիտուտի կողմից կատարվում է մանկավարժական կոլեկտիվի վերապատրաստում։ Մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում։ Հայաստանի կառավարության որոշմամբ այս տարվա սեպտեմբեր ամսից Լոռու մարզում սկսվում է համընդհանուր ներառական կրթության իրականացումը։ 2014 թվականին ազգային ժողովի կողմից կայացվել է փոփոխություն կրթության քաղաքականության մեջ, որի արդյունքում հանրապետության կրթության քաղաքականությունը հրճակվեց համընդհանուր ներառական։ Այս որոշման արդյունքում յուրաքանչյուր երեխայի, այդ թվում կրթության առանձնահատուկ պայմաններ ունեցող երեխաների համար կրթությունը պետք է կազմակերպվի յուրաքանչյուրի հնարավորություններին համապատասխան ծրագրով։ Այսինքն մենք բոլորից նույն բանը չենք պահանջելու, իր առանձնահատկությանը, երեխայի առանձնահատկության համապատասխանող անհատական ուսուցման ծրագիր ենք գրելու եւ այդ ծրագրի համապատասխան պահանջելու ենք։ Կրթության եւ գիտության նախարարության կրթության ազգային ինստիտուտի փոխտնօրեն Աննահիտ Բախշյանը վստահեցնում է, որ այս մեթոդով դասաprocess-ին իրականացնելը տալիս է ավելի բարձր արդյունք եւ երեխաների կրթության վրա ավելի տեսանելի է դառնում։ Փաստ է, ոչ միայն աշխարհի այդպիսի կրթություն ունեցող երկրների, այլև իմ անձնական օրինակով ես կարող եմ փաստել։ Լոռու մարզի 162 դպրոցում նոյեմբերից արդեն սկսվել են մանկավարժական կոլեկտիվների վերապատրաստման դասընթացները, որոնք անց են կացվում դպրոցի տնօրենի և կրթության ազգային ինստիտուտի մասնագետների ղեկավարությամբ։ Վերապատրաստման դասընթացները իրականացվել են արդեն մարզի 141 դպրոցում, ուսուցիչներին տրամադրվել են համապատասխան ձեռնարկներ, ինչպես նաև մասնագիտական անհրաժեշտ գրականություն, որոնց միջոցով նրանք զարգացնում են իրենց գիտելիքները հատուկ խնդիրներ ունեցող երեխաների հետ աշխատելու պարագայում։ Այս ծրագրով Լոռու մարզը բոլոր դպրոցներում համարվում է ներառական կրթություն իրականացնող մարզ, որովհետև հանրակրթության մասին օրենքում մարզանագրված է մի կարևոր կետ. Ծնողն ինքն է ընտրում իր երեխայի կրթության վայրը, և եթե կլինեն որոշակի երեխաներ, որոնք միջև իմաց սովորել են հատուկ դպրոցներում, նրանք կտեղափոխվեն ծնողի ցանկությամբ իրենց համայնքի դպրոցները։ Հանրակրթական դպրոցները ներառականին վերափոխելու ճանապարհին մեծ են նաև խնդիրները, դրանցից ամենակարևորը դպրոցներում համապատասխան հարմարությունների ապահովումն է։ Ծրագրի իրականացման վերջնաժամկետը նշված է մինչև 2025 թվականը։ Կրթության ազգային ինստիտուտի Լոռու մասնաճյուղի տնօրենի խոսքով, մինչ այդ բոլոր խնդիրները կվերացվեն և երեխաների համար ապահովված կլինեն բոլոր պայմանները գիտելիք ստանալու համար։ Փորձ է արվում երեխաներին ինտեգրվել, որպեսզի ավարտելուց հետո դպրոցը ավարտելուց հետո հասարակության մեջ նրանք դրսևորվեն իբրև լիարժեք մարդ։
Կրթության ազգային ինստիտուտի լոռու մասնաճյուղի տնօրենը հավելեց նաև, որ մարզում 2017-ին կատարվելու են երկու տասնյակ դպրոցի վերանորոգման աշխատանքներ, ինչը հնարավորություն կտա դպրոցներում ներառական կրթության կազմակերպման համար լուծել որոշակի խնդիրներ։ Երբ որ մենք ասում ենք ներառական կրթություն, առաջնորդին պիտի նկատի ունենք այն պայմանները, որոնք անհրաժեշտ են այդ երեխաների կրթությունը իրականացնելու համար։ Պայմաններից ամենահեշտը թե քարտակներն են։ Դա մեծ բան չէ, բայց դա չէ գլխավոր պայմանը։ Բազմամասն մասնագիտական թիմը պետք է լինի, շենքում համապատասխան պայմաններ պետք է լինեն, ճիշտ եք նշում, երկրորդ հարկ բարձրանալու խնդիրը պիտի լինի, մինչև այս բոլոր պայմանները չլինեն, ծրագիր հաջողությամբ հնարավոր չէ իրականացնել։ Համընդհանուր ներառական կրթության զուգահեռ շարունակվելու են գործել 5 տիպի դպրոց, որտեղ կսովորեն այն երեխաները, որոնց համար դպրոցները չեն կարող համապատասխան կրթական պայմաններ ապահովել։ Հատուկ դպրոցները ընդհանրապես վերանում են Հայաստանում, բայց լինելու են 5 տիպի դպրոցներ, որոնք շարունակելու են գործել։ Դրանք տեսողական խնդիրներ ունեցող, լսողական խնդիրներ ունեցող երեխաների եւ մտավոր հետամնացության այնպիսի դեպքերի համար, երբ նրանց պայմանները դպրոցներում չեն կարող, կրթության պայմանները չեն կարող ապահովել։ Լոռու մարզում գործում է 3 հատուկ դպրոց՝ Վանաձորում, Ստեփանավանում եւ Սպիտակում, ինչ վերաբերում է դրանց լուծարմանը, Կնել Տիգրանյանը նշեց, որ այդ դպրոցները դառնալու են մանկավարժահոգեբանական գնահատման կենտրոններ։ Իրենց մասնագետներով որակավորելու են երեխաներին, որոշել են նրանց առողջական խնդիրների կարգը, տրվելու համապատասխան վկայագիր, որով նաեւ ֆինանսավորման չափը կփոխվի համապատասխան երեխաների, եւ այդ գումարները քիչեցվեն դպրոցներ, որպեսզի ծախսվեն այդ երեխաների կարիքների համար։ Ծրագրի ընթացքում Անահիտ Բախշյանը իրականացնում է մոնիթորինգ, որով գնահատվում է լոռեցի մանկավարժների ներգրավվածությունը ծրագրին։ Վերջինիս խոսքով մասնակցության ցուցանիշը լոռու մարզում շատ բարձր է։ Փաշամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Շտապօգնությունն ամփոփել է ոչ արդյունավետ զանգերի վիճակագրությունը, թե որ դեպքում է պետք զանգահարել շտապօգնություն և որ դեպքում դիմել պոլիկլինիկաներ, պատմում է Գոհար Մովսիսյանը։ Տարիքով պապիկ կանչերտվել, որովհետև տունը ծուրտեր, ինքը չեր ուզում տեղից վեր կնալ, գնալ սեղանի դերն վրա դրված բաժակը վերցնել, ջուր խմել։ Բալաջանը այդ ջուրը դուր խմեմ ու գնա։ Արտարոս դեպքի անհավանական դեպք է, ֆանտաստիկ դեպք է, բայց մենք ունենք։ Վանաձորի բժշկական կենտրոնի շտաբ բուժօգնության բաժանմունքի վարիշ Սամվել Սահակյանի խոսքով, կանչերի թվի նվազումը պայմանավորված է սուր ռեսպիրատոր հիվանդություններով դիմելիության նվազման հետ։ Նվազել է նաև ցերեկային ժամերին շտաբ բուժօգնության բաժանմունք դիմողների թիվը, փոխարենը ավելացել են երեկոյային և գիշերային ժամերին ստացվող կանչերը։ Երեկոյան 19-ից մինչև գիշերվա 1-ը շտաբ բուժօգնության բաժանմունքի աշխատակիցների համար պիկ է համարվում, աճ է նկատվում նաև ոչ արդյունավետ կանչերի թվում։ Շտաբ օգնության բաժանմունքի աշխատակիցների խոսքով ստացվող կանչերը թվի 40-ից 50% դեպքում բուժօգնության կարիք իսկապես լինում է, բայց դրանք հրատապ կանչ դիտարկելուց բավական հեռու են լինում։ Նման դեպքերում խորհուրդ է տրվում դիմել թաղամասային թերապևտի։ Շտաբ բուժօգնության կանչ համարվում են բացառապես այն դեպքերը, երբ կա կյանքին վտանգ կամ առողջությանը վտանգ սպառնացող իրավիճակ, այսինքն սուր իրավիճակների դեպքում։ Ջերմություն ունեցողների ուշադրությունը հերթական անգամ հրավիրենք այն բանին, որ ջերմության դեպքում շտապօգնության կանչ համարվում է 38.5-ից ավել ջերմությունը, իսկ 37-ու քանի կամ 38-ի մոտերքը դա շտապօգնության չի, դա իրենք արդեն դեհորայք խմելով տյան են, բացառությամբ այն դեպքերում, երբ թեկուզ 38 աշճանում հիվանդի մոտ նկատվում է ցցումային սինդրոմ։ Ոչ անհետաձգելի լինում են շատ հիմա, հունվարի 1-ից շատացել ամեզ մոտ կանչերը, բավականին ունեցել ենք մինչև 77 կանչ, բայց կարելի ասել որոշ մեծ մասը անհիմն կանչեր ա եղել, ասենք եղել են նաև անհետաձգելի կանչեր, հա, բայց լինում են նաև այնպիսի դեպքեր, որ կարող են դիմել իրենց թաղամասի պոլիկլինիկաներ, բայց մեզ են զանգահարում։ Տարվա այս ժամանակահատվածում աճ են գրանցում միայն այսպես կոչված սեզոնային հիվանդությունները։ Գրակշռողը սուր ռեսպիրատոր, սիրտանոթային հիվանդություններն ու վնասվածքներն են, մասնավորապես կոտրվածքները։ Կանչերը ակտիվացել են, մանավանդ վնասվածքները, հիպերտոնիաները, սրտային անբավարարությունները։ Վնասվածքները հիմնականում կոտրվածքներ կապված ձյան հետ, ձյանկալու հետ։ Սառցակալումները շատ են փողոցներում, խնդրում ենք, որպեսզի այդ հարցին լուծում տրվի ճանապարհների մաքրման համար։
Վանաձորի բժշկական կենտրոնի շտաբուժօգնության բաժանմունքը սպասարկում է Վանաձորն ու մարզի 21 գյուղական համայնք 4 բրիգադով։ Այն դեպքում, երբ նախկինում նույն 4 բրիգադով Վանաձորից բացի սպասարկվել է 11 համայնք, հատկապես օրվա պիկ ժամերին առնվազն 1 բրիգադի անհրաժեշտություն է զգացվում։ Մինչև 20 կիլոմետր հեռավորության վրա գտնվող կանչի վայր հասնելու համար օպտիմալ ժամանակահատվածը մինչև 15 րոպեն է, յուղերում մինչև 30 րոպեն։ Հարց է ցակում, ինչ հրատապուժօգնության մասին է խոսքը, եթե ասենք ծորագետ հասնելու համար ներկա պայմաններում պահանջվում է նվազագույնը 1 ժամ։ Վանաձոր, Գուգարք, Ազնվածոր, Անտառամուտ, Արջուտ, Բազում, Անտառաշեն, Դարպաս, Եղեգնուտ, Լեռնապատ, Լեռնտվ, Հալլավար, Ծորագետ, Ծորագյուղ, Մարգահովիտ, Շահումյան, Վահագնաձոր, Վահագնի, Փամբակ, Քարաբերդ, Ֆիալետվ, Դեբետ։ Բնակավայրերի քանակը կրկնապատկվել է, ընդհանուր տարածքը գրեթե եռապատկվել է, բայց բրիգադների քանակը մնացել է նույնը։ Այդքան ժամանակ, որ ծախսում ենք մենք հիվանդին հասնելու, այդ օգնությունը արդեն էլ անիմաստ է դառնում։ Եթե շտապ դեպքա, կես ժամ, մի ժամ հետո տեղ հասնելով, իսկ ընդեղ մենք մի ժամիջով դժվար տեղ հասնենք, մի ժամ հետո հասած բուժօգնությունը ոնց կարա շտապ լինի։ Մենք գործ ունենք հիվանդի կյանքի հետ ու մենք էլ ենք ուզում, մենք էլ ենք շահագրգռված, որ շուտ հասնենք, փրկենք հիվանդի կյանքը ու դրա համար զանգեն խիստ անհրաժեշտության դեպքում, հա, որպեսզի մեր ոչ մեր աշխատանքը տուժի, ոչ ասենք հիվանդի կյանքը մենք կարողանանք շուտ փրկել կամ հիվանդանոց տեղափոխել։ Մեր անձնակազմը շատ լավ պատրաստված են, ունենք բարձրակարգ եւ բժիշկներ եւ բուժքույրեր։ Շտապօգնության կանչերը սպասարկվում են Ford եւ UAZ մակնիշի մեքենաներով, որոնցից ամենանորը 1996 թվականի արտադրության է, ամենահինը 1986 թվականի արտադրության։ Վերջին անգամ ավտոմեքենաների ֆոնդը թարմացվել է 2011 թվականին։ Բաժանմունքի երկարամյա աշխատակիցները նկատում են խորհրդային տարիներին շտապօգնությունում ամենաերկար աշխատող մեքենան 8 տարեկան էր։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ինչպես դառնալ մոլորակ լրատվականի թղթակից, հաջորդ հայտարարությունը մասնակցային լրատվության թիմի մեջ ներգրավել ցանկացողների համար։ Մասնակցային լրատվություն, ինչ է սա։ Այսուհետ Լոռումարզի գյուղական համայնքի յուրաքանչյուր բնակիչ Ֆորտունա մարզային հեռուստաընկերություն կարող է ներկայացնել կամ էլեկտրոնային հասցեով ուղարկել համայնքում տեղի ունեցած իրադարձության կամ խնդրի մասին տեսանյութ, իծ տեղեկություններով։ Եթե դուք հետաքրքրված եք լրագրողի աշխատանքով կամ մտահոգված եք ձեր համայնքի խնդիրներով, սա լայն հնարավորություն է ինչպես փորձ ձեռք բերելու, այնպես էլ ձեր համայնքի խնդիրներն ու առավելությունները հանրությանը ներկայացնելու համար։ Համայնքային լրագրողական թիմի անդամը դառնալու համար պետք է զանգահարել 077 40 32 59 հեռախոսահամարով կամ կապ հաստատել գրելով fortuna.news@mail.ru էլեկտրոնային հասցեին։ Ուշադրություն, մասնակցային լրատվության շրջանակներում չեն կարող հեռարձակվել գովազդային տեսանյութեր։ Եթե դուք չունեք պրոֆեսիոնալ տեխնիկա, հոգ չէ, ընդունվում են վիդեոտեսագրություններ նաև նկարահանված սիրողական սարքերով։ Առաջիկայում մասնակցային լրատվության թիմի ակտիվ անդամների համար կկազմակերպվեն նաև դասընթացներ։ Ֆորտունա հեռուստաընկերություն, իրազեկման լայն հարթակ յուրաքանչյուրի համար։ Մելի Ազամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք կարող եք հետևել նաև եղանակային կանխատեսումներին քիչ ավելի ուշ։ Հաջողություն։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 18-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը եւ առավոտյան ժամերին սպասվում է մառախուղ եւ ցածր տեսանելիություն։ Քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչեւ 8 մետր վարկյան արագություն, օդի ջերմաստիճանն ապաս չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 8 աստիճան ցուրտ ցերեկը մինչեւ 4 աստիճան տաքություն, առավոտյան կողմ սպասվում է անպամոցություն։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, այստեղ սնդիկիսյուն առավոտյան ժամանին կգրանցի 5 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 10 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Գիշերն այստեղ օդի ջերմաստիճանը կնվազի 1-2 աստիճանով։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն։ Այստեղ օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Երեկոյան ժամերին սնդիկիսյունը կգրանցի 0 աստիճան։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ։ Սնդիկիսյունն առավոտյան ժամերին կգրանցի 8 աստիճան տաքություն։ Վանաձորում հնարավոր է անպամոցություն, առավոտյան կողմ սպասվում է ցածր տեսանելիություն։
Երևանում հունվարի 18-ին անպամացությունը եւ մարախուղը կպահպանվեն։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 7, ցերեկը մինչեւ 2 աստիճան ցուրտ։ Այժմ 1 եղանակային լուր աշխարից։ Լեհաստանում 1 օրվա ընթացքում 2 մարդ է մահացել ցրտահարությունից, այսպիսով 2016 թվականի նոեմբերի 1-ից ի վեր սառնամանիքի հետևանքով մահացածների թիվն այս երկրում հասել է 85-ի։ Լեհաստանում ուժեղ սառնամանիքներ են հունվարի առաջին կեսից, որոշ շրջաններում ջերմաստիճանը հասնում է 37 աստիճան ցրտի։ Այս երկրում նվազագույն ջերմաստիճանի ռեկորդը սահմանվել 1940 թվականին 41 աստիճան ցուրտ։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից, ժպտացեք հաճախ, ցտեսություն։